Ողջույն, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում թարմուղեղով հաղորդաշարը, ես Սաթեն Միքայելյանն եմ, իսկ այսօր իմ թարմուղեղով զրուցակիցը Երևանի Հանրություն նախաձեռնության անդամ Արմեն Հովանեսյանն է, բարև ձեզ։ Նախորդ անգամ հյուրընկալվել եք Երևանի ավականու արտարտընտրություններից առաջ, այսպես ընտրապայքարի շրջանակում էր։ Երևանի Հանրություն դաշինքը չստացավ ձայների այն քանակը, որ ապահովեր ավականիում իր տեղը, բայց ես ինչպես հասկացա Տիկին Թարխանյանի հետ զրույցից, կառույցը շարունակում է աշխատանքը եւ հիմա արդեն որպես քաղաքացիական, հա, ոլորտում աշխատող պաստորեն, այսպես ոշակի նախաձեռնություններն եք, երկու բառով իսկ խնդրեմ դրա մասին պատմել, ինչ ձևով է հիմա շարունակում Երևանի Հանրությունը իր գործունեությունը։ Երևանի Հանրություն նախաձեռնությունը վերադարձել է իր նախընտրական ձևին։ Մենք դաշինք այդ ստեղծեցինք զուտ նրա համար, որպեսզի կարողանանք գոյություն ունեցող առկա օրենքով մասնակցել ընտրություններին։ Մեզ մեծ սիրով գալա կուսակցությունը և կանաչների կուսակցությունը, այսպես ասեմ, ընձեռնեցին հնարավորություն որպես քաղաքական դաշինք մասնակցելու, բայց հիմքը էլի այդ քաղաքացիական հասարակական ուժերն էին, և հիմա քաղաքական դաշինքը գոյություն չունի պարզ պատճառով, որտեղ ընտրությունները ավարտված են։ Մեր պարտներներին մենք ևս մեկ անգամ ուզում ենք երախտագիտությունս հայտնել, որ այդ քայլին գնացին։ Հիմա մնացել է զուտ նախաձեռնությունը, դա եթե հիշեցնեմ, որ դա հասարակական կազմակերպությունների և փորձագետների մի խումբը, որը ամեն մեկ իր ոլորտում շատ մեծ փորձ ունի և գիտելիքներ, որոնք նաև երկարատև աշխատել են տեղական ինքնակառավարման մարմինների հետ, և մեր ընդհանրական ասելիքը, որը ամփոփված էր մեր ծրագրում, մեր ծրագրերը բաց են և հանրորեն հասանելի են, նրանք ուժի մեջ են։ Իհարկե, այն, որ մենք չենք դրանք իրականացնող, այլ ուրիշը, որոշակի կոռեկցիա է մտցնում առաջնայնությունների մեջ, և մենք այստեղ պետք է նաև հանրության կարծիքին, հա, հետամուտ լինենք, թե ինչ է հանրությունը առաջնային համարում։ Այստեղ դեռ պարզ բաներ են, դա տրանսպորտ, աղբահանություն, և մեր համար շատ կարևոր է սոցիալական արդարության վերականգնումը, գույքահարկի հետ կապված և դրա հաշվարկման և գանձելու այսպես ներբություններ կան, ոչ այնքան հաճելի, մենք գտնում ենք, որ առաջիներին դրանք պիտի հաղթարվեն, բայց մեր համար ամենակարևոր ինստիտուցիոնալ առաջարկը դա տեղական ինքնակառավարման ընդհանրապես և Երևանի կառավարման հետ կապված օրենքների փոփոխությունն է, և կառավարման մոդելի հետ կապված, և ավականու ընտրությունների հետ կապված, որտեղ մենք գտնում ենք, որ այն կուսակցական փակ համակարգը, որը փաթաթվել էր Սերժ Սարգսյանի օրոք Երևանին, Գյումրուն և Վանաձորին, չի համապատասխանում տեղական ինքնակառավարման մարմնի քաղաքակիրթ աշխարհում ընդունված այսպես չափորոշիչներին։ Ինչի համար է ձեզ համար կարևոր քաղաքացիական հասարակության ու քաղաքացիական նախաձեռնությունների ընդգրկվածությունը դիմում, ու ինչի միջև մա դա չի արվել։ Ես չեմ կարող բացառել, որ եղել են քաղաքացիական հասարակության այսպես միավորներ, որոնք նաև նույնիսկ նախկին այսպես վարչախմբերի հետ քաղաքային համագործակցել են, թե որքանով է դա օգտավետ եղել եւ այլն, ես չեմ կարող ասել, բայց արդյունքով են, չէ, չափում, եւ այն, որ բազմաթիվ շինարարություններ, քայլեր, պայմանագրեր են կնքվել, որոնք հանրության կողմից բացասական գնահատական են, գնահատականի են արժանացել, ցույց է տալիս, որ դա եղել է շատ ֆորմալ բնույթ է կրել, և ավելի շուտ իրենց պլանները և անելիքները լեգալացնելու միջոց է եղել, այսինքն ֆորմալ, շատ ձևական, հա, բայց իրական այդպեսի կոնտակտ չի եղել։ Իմ քայլը դաշինքը ասում էր, որ իրենց հիմնական գործընկերը կառավարման լինելու է հանրությունը և քաղաքացիական հասարակությունը, և իրենք սերտորեն համագործակցելու են, ու հիմա շատ լավ հնարավորություն է իրենց համար ապացուցելու, որ դա իսկապես այդպես է, իսկ կոնկրետ Երևանի Հանրության համար ապացուցելու, որ մեր նպատակները ոչ թե կառավարական լծակները անպայման մեզնով անելն է, այլ մենք իսկապես համարում ենք, որ մեր առաջարկները պոզիտիվ են, և ուզում ենք առավելապես դրանք իրականացված տեսնել։ Այդ ասեք, այդ նախորդ ավականու մասին իհարկե այսպես հիմա խորանալու հարկել չկա, որովհետև շատ անգամ խոսել ենք, թե ինչքան անարդյունավետ է այդ ինստիտուտը աշխատում, ու հիմա էլ, երբ խոսում ես այն նորընտիր ավականու անդամների հետ, հասկանում ես, որ դա նաև օրենսդրական կարգավորումների այսպես արդյունքն է եղել, այսինքն ուղղակի արդյունավետ աշխատելու համար գրված չեն եղել դրանք։ Ինչ շանս ունի այս ավականին ըստ ձեզ արդյունավետ աշխատելու։
Գիտեք, այստեղ կան գործոններ, որ կարող են իրենց խանգարել, բացի հին և հայտնի գործոնից, որը դուք արդեն նշեցիք, իմ խորին համոզված, որ այդպես միատար քաղաքական առումով, միատար ավականին չի կարող էֆեկտիվ գործել, որովհետև բազմակարծությունը, դիվերսիֆիկացիան, եթե ապահովված չէ, ապա շատ մեծ հավանականություն կա, որ ավականին դառնում է գործադիր իշխանության կցորդը։ Դա օբյեկտիվ բան է, հիմա ես գիտեմ, որ ավականին ընտրվել է նաև ինքալից Վերին Աշճանի ազնիվ մարդիկ, որոնց ես անձամբ ճանաչում եմ, և իրենք հիմա բանավիճային հետ, կասեին, մենք այդպիսին չենք, ես չեմ պնդում, որ իրենք այդպիսին են, ես ասում եմ, որ այդպիսի համակարգերում գործադիր իշխանությունը ստանում է հավելյալ բոնուսներ կառավարման և կառավարում է ոչ թե այնպես, ինչպես ձեռնտու է հանրությանը, այլ ինչպես ձեռնտու է իրեն։ Խոսքը չի գնում ինչ-որ պարտադիր կոռուպցիոն ռիսկերի մասին, խոսքը գնում է, որ ասենք այս լուծումը իրենց համար ավելի դյուրին է իրականացնել, բայց հանրության, ասենք, երկարատև կամ միջնաժամկետ շահերից մեկ այլ կարող է չէ լուծում։ Դա կարող է լինել, եթե ավականիում կան տարբեր խավերը, այսպես արտահայտող խմբեր, և բանավեճի մեջ կգտնվի այն ոսկե միջինը։ Այս առումով, իհարկե, դա ամենաթույլ կողմն է ավականու, և ամենաթույլ կողմն է, որ այն ընտրված է կուսակցական այդ սկզբունքով, դա արդեն ասվեց, և փակ ցուցակներով ընտրել ավականի, նույնիսկ եթե վերցնել, որ կուսակցությունները շահագրգռված են, կարծես թե լավ ցուցակներ կազմավորել, և դա իմ քայլը նույնպես, և Բարգավաճ Հայաստանը, և Լույս Դաշինքը, դրանք բացառություն չեն, իրենք իհարկե աշխատել են այնպիսի մարդկանց գոնե առաջի տասնյակում և 20-ում դնել, որոնք հանրության մոտ դրական այսպես մտքեր են առաջացնում և վերաբերմունք, բայց բոլոր դեպքերում փակ այդ ցուցակով ընտրված ավականին իմ կարծիքով պակաս արդյունավետ կարող է աշխատել, քան եթե դա լիներ քվեարկության այլ ձևեր։ Հիմա մենք ընտրական համակարգերի մանրամասների մասին խոսելու ժամանակ չունենք, բայց ես հուսով եմ, որ երբ որ մենք այդ առաջարկությունը կարծեմ, որ դա կլինի գարնանը հաջորդ տարվա, ներկայացնենք, հուսով ենք, որ լրատվական ռադիոն նույնպես կհետաքրություն կդրսևորի, և մեր ներկայացուցիչները կարողանան ավելի մանրամասը ներկայացնել մեր նախաձեռնությունը։ Այս փուլում մենք անելու ենք սեմինարներ, մեկը կլինի կարծում եմ շատ շուտով, նախնական դեկտեմբերի 14-ին, կապված տրանսպորտի հետ, մենք հրավիրելու ենք փորձագիտական շրջաններ, քաղաքացիական հասարակություն, պարտադիր քաղաքապետարանի համապատասխան բոլոր այսպես ստորաբաժանումների ներկայացուցիչների ղեկավարներ, ընդհանրապես հանրորեն հայտնի մարդկանց, որտեղ քննարկելու ենք, թե ինչպես պետք է լուծվի այս տրանսպորտի թնջուկը, որը իսկապես շատ ցավալի է, ես ինքս տրանսպորտով եմ նոր այստեղ եկել, և դա մարդու արժանապատվության, առողջության և ժամանակի կառավարման հետ անհամատեղելի համակարգ։ Եվ դա նշանակում է, որ պետք է լինեն այլընտրանքային լուծումներ և շատ արագ։ Եվ մենք հուսով ենք, որ այդ մեր միջոցառումը, որ մենք անցկացնում ենք, և այդ ազատ քննարկումը, որ լինելու է, դա հենց այն լինելու է քաղաքացիական հասարակության ուղղորդումը ներկայիս կառավարիչներին, որպես իրենք հաշվի առնեն այդ բոլոր փորձագիտական և հանրային առաջարկները։ Ինչ վերաբերում է տրանսպորտի խնդրին, դա այն խնդիրն էր, որին անդրադարձան բոլոր քաղաքական ուժերը, որոնք մասնակցում էին ավականու արտահերտանտրություններին, որովհետև յուրաքանչյուրիս է սա վերաբերում, բայց թերևս միայն իմ կարդացած ծրագրերից Երևանի հանրություն Դաշինքինն էր, որ շատ արագ լուծման, միջանկյալ արագ լուծման տարբերակ էր առաջարկում։ Մնացած բոլոր դեպքերում, երբ խոսում ես տրանսպորտի մասին, ասում ես, որ դա երկար է, պետք է այսպես բանակցել, ծրագիր գրել, համակարգ շատ մեծ է, եւ այլն, եւ այլ, դուք առաջարկում էիք հանրային ոչ մասնավոր սեկտորում, հա, գտնվող տրանսպորտի շահագործումը։ Եվ խոշոր տրանսպորտ, ավտոբուսների։ Ավտոբուսների։ Բացառելով երթուղային տաքսին։ Հա, անկեղծորեն այսպես ես տեղյակել չէի, որ այդպեսիկ գոյությունն են, նախ ինչ քանակի մասին է խոսքը գնում ու ինչու դրանք չեն շահագործվում։ Արդեն ասվել է, որ եթե չեմ սխալվում, 400-ից ավել կան սարքի վիճակում։ Շահագործման պատրաստ, բայց պետք է հասկանալ, որ դա ուղղակի մրցակիցը կլիներ,
գործող հետքերթուղային գծերի եւ գծատերերի եւ դեմի կոմից բնական է պատկացեք ես լիցենզիա եմ ուսում շուտ գործունեության գումար եմ ծախսում ներդրում եմ անում հա պետք չի ամեն ինչ վատ տեսակետից նայել ինձ պետք են երաշխիքներ որ ես կվերադարձնեմ իմ գումարները եւ շահույթ կունենամ թե ես չեմ գա չէ այդ բիզնես պատկասեք քաղաքը մի կողմից այդ բոլոր գծերը վաճառել ինչ սխալ որոշում էր բայց արվել է չէ եւ մասնավորը մեղավոր չի որ ինքը դիմել է որպես իրեն տան չէ լիցենզիա որտեղ դա օրինական գործընթաց է իրենք դիմել են բայց մյուս կողմից քաղաքը այնպեսաներ որոնք շահույթ չստանան այսինքն այդ ավտոբուսները իրենց վրա վեցնեին ամբողջ բեռը եւ դրանք դատարկ երթևեկային դա անհնար անհամատեղելի համակարգ է եթե դու լիցենզիա ես վաճառում դու շուկայում խաղացող չես կարող լինել դրա համար մենք ասում ենք որ լիցենզիաները պետք է արդեն չեղարկվեն երթուղային տաքսիները չպետք է գործեն այդ ավտոբուսային պարկը պետք է լիովին անտեղ մի չնչին ներդրումներ կան վերանորոգման եւ մի քանի ավտոբուսի դուց է գնում իր վրա վերցնի այդ ամբողջ բեռը եւ մրցակցություն չստեղծելով ինչ որ այլ մասնավոր սեկտորի համար միինչեւ իհարկե կան ավելի խորքային լուծումներ դրանք եւ ծրագրային են եւ լոգիստիկական են եւ նաեւ տեխնոլոգիական այսինքն գնել նոր եւ հակաշինական դրանք բոլորը միջնաժամկետ բայց այս պահին այդ հայտարարք վիճակը եւ մարտիկ կիսապարկած գալիս են եւ նայում են իրար աչքերի մեջ թե ովում կզի չի եւ այլն ես հոգեբանական ստրես եմ ապրում բացի ֆիզիկական դանդաղներից հաշվի առնելով իմ գաբարիտները ես հոգեբանական ստրես եմ ապրում կապ չունի ես ում դերում եմ ստացի թե կագնացի դա չի կարելի ես չեմ հավատում կներեք նաեւ գուցե մի քիչ շատ ծայրահեղ բան ասեմ որ այդ մարդիկ ի վիճակ են օրինակ չգիտեմ ազատ ընտրություն կատարել ընտրություններին որովհետեւ ազատ ընտրությունը դա ազատ մարդկանց սկսած Հունաստանից դա ազատ մարդկանց այսպես գործողություն է կզող մարդը կներեք կրացած մարդը մարդը որ այդպեսի վիճակներում է հա գլուխը համարյա գետնին կպած օրը 1 ժամ 2 ժամ ես չեմ հավատում որ նա կարող է ազատ ընտրություն կատարել որովհետև ինքը իրեն ազատ մարդ չի զգալու էլի դա շատ կարևոր հարց է բացի ամեն ինչից որ մեր քաղաքացիները վերջապես զգան արժանապատվություն մարդկային ինչ է նաև այդ տրանսպորտի ոլորտ։ Եթե չեմ սխալվում, ձեր նախնտրական ծրագրումը այս խնդիրը լուծելը աշխատանքային առաջին շաբաթում էր ենթադրվում։ Մենք ունենք արդեն 1 ամիսը գործող ավականի և նոր քաղաքապետ ու այ ինչ լուծումներ ենք տեսել իհենցից այ կարծես թե արագ լուծումներ պահանջող ու արագ լուծումներ իրի հնարավորություն ունեցող ինչ-որ գործողություններ դեռևս այսպես ես չէի ուզի հիմա այսպես անդիմադիրի դերում հանդեսանալ եւ ես կնդատել բայց ժամանակի պետք է աշխատելու բայց պետք է ասեմ որ եթե ես դա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ Երևանի հանրություն դաշինքը հանձներ հանձնարներ ղեկավարությունը կառավարումը քաղաքի, ապա մեկ ամսվա մեջ շատ լուրջ տարբերություններ կլինեին նախորդ տեսի ժամանակահատվածի համար, որտեղ դա հենց մեր ծրագրի էություններ, որ 24 ժամ հետո արդեն պետք են գործողություններ, հա։ Արվեին, այստեղ ես որքան հասկանում եմ որոշ տեղերում դեռ հայտնի չի ինչ պետք է լինի։ Մարդիկ անկեղծորեն փնտրտուկի մեջ են, ես գիտեմ որ հավաքվում են, քննարկում են շատ այսպես ջերմերանդ բանավեճներ են լինում եւ այլն իմ քայլի ներսում։ Բայց որոշ ոլորտներում դեռ հայտնի չէ, իրենք իրենց համար չեն պատկերացնում թե ինչ պետք է անեն, իսկ որոշ ոլորտում արդեն ընտրվել է միջնաժամկետ կամ երկարաժամկետ ծրագրեր։ Սա հասկանալի է, բայց Երևանցին տարբերություն պետք է զգան։ Մենք փորձեմ անցնել աղբահանության խնդրին ձեր դուրդությամբ մեր Բաքու կար մի մեքենա բեռնատար եւ մասնավոր որ աշխատացնում էին 2-3 հոգի իրենք այդ կանգնեցնում էին հա բահով այդ հոտը բան պատկերացնում եք այդ մարամասները չասեմ մարդկանց ախորժակը չփակեմ եւ այդ մեքենան վերադարձել է հիմա նույն այդ մեքենան սանիտեկի մեքենան չեկավ հիմա երևի իրենք սանիտեկի այդ պայմանագիր են կնքել թե ինչ այդ նույն բեռնատարը այդ նույն մարդիկ գալիս են եւ այդ ծառայությունն են մեզ մատուցում ես շատ լավ են անում փարկու պատիվ իդենց բայց մենք հասկանում ենք որ դա լուծում չի կարող լինել, չէ՞, որ այդ բեռնատարը բահերով այդ համանքին պատկանող է, հա, երևի։ Հա, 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 երևի այն մեքենաները մի քանի մեն այդ տվյալներով մի այդ սանիտեկի շատ մեքենաներ այսպես ուղղակիորեն պատկանում էին որոշ մարդկանց եւ իրենք քանվեցին շրջանառությունից։ Հիմա դա ի՞նչ է այդ պաստորեն 1 ամիսը երելեն ընտրությունները, այսինքն ոչ մի ներ ընտրություններ են կներեկալ իշխան կառավարումը ստանձնել է, հա, ուզում ասեմ ստանձնել է կառավարումը մի խուր
Եվ մենք վերադարձել ենք այն վիճակին, որը կար չինը մի քանի տարի առաջ, կոնկրետ իմ բակի աղբանության մասին։ Նախասանիտեկյան ժամանակաշրջանը։ Որոշ բակեր կան կենտրոնում ընդհանրապես աղբամանը համվել է և իրենք կողքի բակ են տանում։ Ես էլ գիտեմ, այդպեսի տվյալներ ունեմ և ինձ դիմեն, ասում են, ես խորհուրդ եմ տալիս դիմել ավականու այս կամ այն անդամին, որպեսզի կարողանան այդ հարցերը հասցնել մինչև կառավարում, հա, մինչև ինքնակառավարումը մարմիններ։ Եվ այսպես, որևէ դրական մի դեպք գիտենք այդ ապորինի շինության հանդելը, բայց դա կներեք ես լավ են անում, անկեղծ եմ ասում, շատ լավ են անում, որովհետև արդեն որոշ հնարավոր համբերության սահմանները անցել են, ես հասկանում եմ, բայց այստեղ պետք է հստակ և շատ արագ բացահայտ բոլորի համար բաց կանոններ հրճակվեն, թե որը քանդելու ենք, որը չենք քանդելու, ինչպես ենք քանդելու, որից հարկ ենք գանձելու և օրինականացնում են, այդպեսի դեպիր էլ կա, անհնար է բոլոր ապորինի շինությունները Երևանում քանդել, տեխնիկապես է անհնար, և նաև դա կարող է սոցիալական և ենթակառուցվածքային լուրջ խնդիրներ առաջացնել, հսկայական թիվ եք ասում, հա, քաղաքի երևի շինը, քաղաքի կենտրոնի մեծ մասը, հյուսիսային պողոտաններ արյալ, ես Մալազիա Սեբաստիա իմ եմ ապրում, այնտեղ նույն բանը, բայց ասել, որ ես բոլորը քանդելու եմ, դա էլ բան էլի, Երևանը կվերածվի պատերազմական քաղաքի, որտեղ բոլորը բաներ կլինեն, ավերակներ, նշանակում է ինչ-որ մի մասը, որոնք այսպես հանրային մեծ վնաս չեն տալիս, այլ ընդհակառակը ինչ-որ ենթակառուցվածքային դեր են կատարում, պիտի օրինականացվեն, մարդը պիտի հարցը չարի, բայց պետք է կարմիր գծերը ցույց տան, հա, պետք է, բաց բոլորըս պետք է իմանանք, եթե ես ունեմ այդպեսի շինություն, ասենք Արմենը, պիտի իմանա, որ հա, շանս ունեմ օրինականացնելու, գնամ օրինական ճանապարով, կամ չունեմ, քանդելու են մեկը, և մի բան էլ ասեմ, շինություն քանդելը դա թանկ աճույք է, ինչի պիտի հանրությունը իր հարկերի հաշվին քանդի այդ բոլոր շինությունները, երբ որ մարդիկ ապորինի իրենց փողերով սարքել են, և կար մի պրակտիկա նախկինում, երբ այսպես օրինազանց ինքներ քանդում իր հաշվին, դա էլ պետք է որոշում ընդունվի, թե հին ձևով լինելու, նոր ձևով, ուզեմ ասեմ, կանոնները պետք չի արհամարել, պետք է կանոնները լինեն և դրանք լինեն բաց և հավասար բոլորի համար։ Եվ այդ առումով արդեն բան չի լինի, թե իրավունք ուներ Մարությանը քանդել տալ, հոգեբանորեն բարոյական տեսակետից ես գտնեմ, որ ուներ, ես այստեղ աջակցում եմ, որ օրենքով էլ կարծես, թե բայց նորից եմ ասում, որպեսզի մենք քաղաքացիական բախման եզրին չկանգնենք, որտեղ այդպես 5000 շինություն կա, գուցե չգիտեմ, հա, 3000 շինություն կա, պետք է բաց կանոններ լինեն, դրանք գուցե վերանայվեն կամ չվերանայվեն, նորից հրապարակվեն, և ասեմ, որ այս պահից այսպեսը, և ես կարծում եմ, հանրությունը առավել ևս այսօր հակվածը ընդունել այդ կանոնները և ապրել այդ կանոնների։ Քաղաքացիական հասարակությունը կարծես թե նաև հակված է իսկապես լուրջ, ոչ միայն աջակցություն, այլ նաև մասնակցություն ունենա, հա, թեև դրա համար օրենսդրական խողովակները չկան, բայց այդուհանդերձ այ օրինակ մեկը ձեր նախաձեռնության օրինակով, քաղաքացիները ինչպես բացի ավականիներին, որովհետև հիմա ինչքան ավականու նոր կազմից հյուրեր ենք ունենում տաղավարում, անընդհատ դա ասում, որ մենք դարձել ենք թեժ գիծ, պարզապես ցանկացած հարցով քաղաքացին զանգում է, մի կողմից դա երևի ցույց է տալիս, որ ավականու ինստիտուտի հանդեպ կա վստահություն, բայց մյուս կողմից հասկանանք, որ այլ խողովակներ թերևս գոյություն չունեն կամ դրանց մասին մենք չգիտենք, այ ոնց քաղաքացին, որը ուզում է մասնակիցը լինել այ հիմա այս շրջանում, երբ այսպես կարծես թե ակտիվ է նաև քաղաքացիական հասարակությունը, ինչ խողովակներ օգտագործելով մենք քաղաքացիներս կարողանանք աջակցել, ընդգրկվել մեզ վերաբերող հարցերի լուծմանը։ Ես չեմ կարծում, որ քաղաքացիական հասարակության խնդիրն է ընդունված որոշումների իրականացված բոլոր դետալները, օրինակի համար աղբահանման ինչ-որ նոր կարգ է ընդունվում, ավելի էֆեկտիվ, բայց կան թերություններ, ինչ-որ միտեղ, ասենք, չգիտեմ, Աչափնյակում բնակիչները ունեն բողոք, ասենք, դա իմպլեմենտացիոն, գործադրման ինչ-որ խնդիրներ է, ինձ թվում է, որ դա շատ ավելի բնական կլիներ, որ դրա պետք է լինեն խողովակներ բաց, և դա մեր ծրագրի մեջ գտնում է թափանցիկ, միանգամից դիմելու գործադիր մարմնին, հա, ոչ թե ավականում, որտեղ ավականումը նորմեր ընդունող և վերահսկող մարմինն է, և այն, որ իրենք դիմեն ավականու անդամներին, ցույց է տալիս, որ այդ թափանցիկ խողովակը դեռ չի աշխատում, շատերը նույնիսկ դեռ չգիտեն, թե ով է իրենց թաղապետը և այլն, չէ, իրենք կան, բայց ասեմ, դեռ այդ կապը հաստատված չէ, դա շատ կարևոր է։ Երկրորդը, քաղաքացիական հասարակությունը առաջին հերթին իմ կարծիքով պետք է որոշումներ առաջարկի և պաշտպանի մարդու և հանրության իրավունքները։
Այսինքն, օրինակ տրանսպորտի ոլորտ, գույքահարկի ոլորտ, որտեղ հայտարարք վիճակ է, աղքատները պահում են հարուստներին, որը անընդունելի է, էլի, այսինքն, ես չեմ ասում, որ մենք պետք է այսպես սոցիալիստական ճանապարհով գնանք, ինչ որ էքսպրոպրիացիա, խնդիրը դա չի, բայց հարուստ ես, պետք է վճարես, պրոգրեսիվ ավելի լինի, հա, հարցը նույնիսկ պրոգրեսի մեջ չէ, նայեք, առանձնատները ահռելի, տարիներով չեն վճարում, կամ կոռուպցիոն տարբերակով հաշվարկված է շատ քիչ դրույքով. Իսկ հասարակ քաղաքացին, որը ինչ-որ մի հատ 25 տարվա կիսավթարային շենքում է, իրանը հստակ հաշվարկված է և ամեն տարել 350 անգամ հիշեցնում են, որ պիտի այդ վճարես, նույնիսկ ինչ-որ տեղեկանքներ չեն տալիս, ինչ-որ ճնշում է գործադրվում, ինչ է ստացվում, որ այդ մարդը, որը ապրում է այդպիսի վատ պայմաններում, վճարում են նաև այլ մարդու տեղը կամ այլ մարդկանց տեղը, ովքեր իրենք այս 10-20 տարվա մեջ տարբեր աղբյուրներից գումարներ հայթայթելով սարքել են ամբողջ թաղամասերը առանձնատների. Ես նույնիսկ չեմ ասում, որ պետք է լինի պրոգրեսիվ, թող լինի միասնական նորմատիվային հաշվարկային տարիֆներ, բայց դա պետք է լինի օբյեկտիվ բոլորի համար. Բնական է, որ եթե իմ կացույթը տեղը 10,000 քառակուսի մետր է, իսկ ինչ-որ մեկի բնակարանը 60 քառակուսի մետր է, ապա ես 10,000-ի համապատասխան պիտի վճարեմ, եթե նույնիսկ պրոգրեսիվ չի, չէ, նույնիսկ հավասարող, բայց մեր մոտ կարող է լինի, որ 10,000-ը վճարում է 50 մետրի տեղ, իսկ 60 մետրանոց բնակարանը վճարում է 60 մետրի տեղ, և դա մենք կարող ենք նույնիսկ փաստերով և այլն կարծում մյուս սեմինարը դրան նվիրված կլինի ցույց տալ, առանց սոցիալական արդարության, իսկ դա իրավական իրավահավասարությունը, դա սոցիալական արդարության հիմքն է, անհնար է, որ երևանցիները հավատան, որ այս քաղաքում շուրբան դրական կփոխվի, որ սա ներառական քաղաք է, որ իրենք էս քաղաքի տերն են իսկապես, այլ ոչ թե բնակիչներ են, հա, դրա համար պարտադիր է, որ բոլորը պետք է օրենքի առումով հավասարապես կրեն բոլոր այդ պարտականությունները, այդ թվում նաև հարկային. Հիմա ինչ էի ուզում ասել, այդ օրինակ բերեցի, երբ քաղաքացական հասարակությունը պետք է հետևի, պետք է ցույց տա, որ կան ամբողջ թաղամասեր, կան տներ, որ կա այսպեսի խնդիր, ստուգի կադաստրային այդ ամբողջ վերահաշվարկվեն, հա, այդ գույքի գինն են, չէ, հաշվում կադաստրները, եւ այլն, առավել եւս հիմա կադաստրում ոնց հասկանում եմ, նոր ուժեր են, և ավելի պատրաստ կլինեն այդ ամեն չահանել, ես ասենք Սարհատը, ես վստահում եմ, որ նա լիովին այլ մոտեցում կունենա, բայց իրագործումը գործադիրի վրա է, և չի կարող ոչ ավականին, ոչ քաղաքացական հասարակությունը փոխարինել գործադիրին, այսինքն քաղաքապետարան, թաղապետարաններ, և որոշ հիմնարկություններ կան կից, որոնք նույնպես այդ գործադիրի մասն են, իրենք դա պետք է իրականացնեն, մենք ընդհանրապես գնահատական տանք, եթե ավականին իր վրա վերցրի գործադրի ֆունկցիան, ինքը իր ֆունկցիաներն էլ չի իրականացնի, նրանք էլ չեն իրականացվի, պետք է, եթե թաղապետ ես նշանակվում, կա որոշակի գործառույթներ, տեղական ինքնակառավարման օրենք, կա որոշակի ոլորտներ, ու դու պիտի այդ բոլորը իրականացնես, վատ ես անում, հանրությունը քեզ համապատասխան գնահատական կտա, լավ ես անում, հանրությունը նույնպես քեզ համապատասխան գնահատական կտա, և մենք պետք է մոտենանք դրան, իսկ թեժգից մենք բոլորս չենք կարող դառնալ թեժգից, այլ ասենք պատկերացրեք, թե հա լավ է, թեժգիցը աշխատում է, իսկ լուծումները, օրինակ ասենք աղբահանությունը, այո, եթե Բաքուն չկա այդ աղբահանման այդ արկղերը, բան չկա, պետք է անպայման ասել, որ բերեն, բայց արդյունք դա մեր աղբահանության խնդիրը լուծում է, դա չէ, իհարկե, շատ կոնկրետ ինչ-որ, այսինքն քաղաքացական հասարակությունը բացի ամեն ինչից պետք է զբաղվի նրանով, որ առաջարկի և դրդի և նույնիսկ ստիպի ինչ-որ տեղ մեր գործադիր իշխանությանը, այսինքն, և դա ավականին չէ, դա քաղաքապետարանն է, լուծումներ ընդունել, ես այդ խնդիրը լուծվի, հասկացա, որ Երևանի հանրության նախաձեռնությունը առաջկայում շատ հետաքրքիր լուրջ առաջարկներ է ներկայացնելու, և վերջում որպես ամփոփում այդ ձեր հարցազրույցներից մեկում նշում եք նախորդ ավականում մասին խոսելիս, որ դա որևէ կերպ ձեզ որպես Երևանի քաղաքացի չի ներկայացնում, որքանով է այս կազմը ավականու ձեզ որպես Երևանի քաղաքացի ներկայացնում, ես արդեն ասացի, որ թե օրենքը, որով այն ընտրվել է, թե դրա միակուսակցական փաստացի, միակուսակցական բնույթը, և
ուղակի ասեմ, ընտրությունների էության, քաղաքային ընտրությունների էության այսպես փոխարինումը, հա, տեղական ինքնակառավարման հետ կապ չունեցող օրակարգերով, չեն կարող ինձ այսօր նույնպես ցավով եմ ասում, ասել, որ սա իմ ավականին է։ Խնդիրը այն չի, թե ով անցավ, ով չանցավ։ Հա, մարդկանց չի խնդիրը։ Հա, հա։ Խնդիրը նրանում է, որ տեղական ինքնակառավարումը եւ անկախ դատարանները դա երկու ֆունդամենտալ ազատ երկրի ինստիտուտներն են։ Այդ երկու ինստիտուտների աշխատանքից է կապված, մենք իսկապես ազատ հասարակության մեջ ենք ապրում, թե ոչ։ Առավել քան նույնիսկ պարլամենտը, կուսակցությունները եւ այլն։ Եվ այն ինչ եղավ այդ ընտրությունների ժամանակ, դա քաղաքական կոնյուկտուրայի շահի տեսակետից խեղաթյուրումն էր տեղական ինքնակառավարման դերի եւ նշանակության։ Սա ոչ թե ես հետին թվով ուզում եմ անպայման քննադատել, ես հուսով եմ, որ դա չի կրկնվի որևէ տեղ։ Երևանում, Եղեգնաձորում, Եղվարդում, չգիտեմ, ոչ սկսվող այդ համայնքներով երբեք չի կրկնվի, որովհետև չունենանք տեղական ռեալ ինքնակառավարում, չունենանք անկախ դատարաններ, մնացածը զուտ ձևական է կլինի։ Ձեր շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքան ներ հարգելի ռադիոլսողներ ու ռադիոդիտողներ, Թարմ ուղեղով հաղորդաշարի այս թողարկմանը հիշեցնեմ այսօր իմ Թարմ ուղեղով զրուցակիցը Երևանի հանրության նախաձեռնության անդամ Արմեն Հովանեսյանն էր։ Ես Սաթեն Միքայելյանն եմ, կհանդիպենք։ Դուք լսում եք լրատվական ռադիոն, մեր երկրի առաջին և միակ մասնավոր հասարակական քաղաքական ռադիոկայանը։ Լրատվական ռադիո FM 106.5